Հայաստանի Հանրապետության 25-րդ տարեդարձի կապակցությամբ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը ներկայացնում է Երևանից դեպի անկախության վերականգնում ժամանակավոր ցուցադրությունը։ Այս ցուցադրության մեջ մեկտեղվել և համադրվել են կարևոր նմուշներ, զինանշաններ, դրոշներ, որոնք յուրահատուկ խորհրդանշաններն են դարի շարունակ հայ ժողովրդի կողմից վարած ազատագրական պայքարի։ Այս ցուցադրությունը հնարավոր դարձավ Վիվասել MTS ընկերության և Հայաստանյան ու Սփյուռքյան մի շարք գործընկերների աջակցությամբ։ Խորհրդանշանները հնուց անդի բնորոշում էին անհատին, ցեղախմբին, համայնքին, պետությանը։ Հայ ժողովուրդ իր անցած բազմադարյա պատմության ընթացքում ստեղծել է այսպիսի հարուստ մի ժառանգություն, որի մի քանի նմուշները ներկայացված են այս ցուցադրության մեջ։ Ավասիկ բրոնզե դայրան խորհրդանշանը թերևս ցեղապետի, իսկ միջնադարյան շրջանում հատուկ էր դրոշների, քանդակների, քարե քանդակների միջոցով արքայական և իշխանական զինանշանների ներկայացում։ Օրինակ այստեղ ներկայացված է Վաչուցյանների զինանշանը Հովանավանքից, պահպանվում է Հայաստանի պատմության թանգարանում։ 18-19-րդ դարի ընթացքում ազատագրական պայքարի ժամանակ ստեղծվեց յուրահատուկ նոր պատկերագրություն ազատագրական պայքարի։ Դա ներկայացվեց առաջին անգամ ստեղծված դրոշների և զինանշանային հորինվածքների տեսքով։ Սրանք էին, որ պետք է մղեին ամբողջ ժողովրդին դեպի կարևոր մի սպասում, պետականության վերականգնում։ Այս սպասման խորհրդանշաններն են հանդիսանում վաղ զինանշանային և դրոշների հորինվածքները, որոնք արդեն մենք տեսնում ենք 18-րդ դարի վերջից և ամբողջ 19-րդ դարի ընթացքում։ Ավասիկ այստեղ ներկայացված է պահպանված մի դրոշ ռուս-պարսկական պատերազմին մասնակցած հայ կամավորական ջոկատներից։ Տեսնում ենք նաև հայկական զինանշանային հորինվածքի անցումները Կիպրոսի թակավորի Տիտխոսից դեպի եվրոպական իշխանատների Սարդինիայի թակավորության, Սավոյայի դքսության զինանշանային համակարգ։ Բնօրինակներով ներկայացված են այդ զինանշանները։ Փաստաթուղթը նույնպես յուրօրինակ է, այս մեկը, որտեղ ներկայացված է Մերձավոր Արևելքի և Փոքր Ասիայի իշխանատների և թակավորական տների ժառանգական ծառը, որտեղ նաև ներկայացված է Կիլիկյան Արյուզը, Կիլիկյան Արյուծը հանդիսանում էր վաղ զինանշանային հորինվածքի երկու արյուսներով այդ հորինվածքի կարևոր տարը։ Երկու արյուզները, Կիլիկյան վերջին հայկական թակավորության խորհրդանշանները, բռնում էին Վահան, Վահանի կենտրոնում ներկայացված էր Արծրունյաց արծիվը որպես հետանոսական շրջանի խորհրդանշան և Գառը որպես քրիստոնեության խորհրդանշան։ Տարբեր հորինվածներում տեսնում ենք դաստարակը Քրիստոսի պատկերով, Նոյան տապանը, ավանդազրույցի մեջ պահպանված վիշապը, այնուհետև դրան փոխարինում է արյուզը, այսպիսի հորինվածներով զինանշանների նմուշներ, եզակի նմուշներ պահպանվել են, օրինակ այս Մետաքսե թաշկինակի վրա 18-րդ դարի վերջ, Վիեննայում պահպանվող այս պատկերը, երկու արյուզները հստակ տեսնում ենք այստեղ, ինչպես նաև այդպիսի հորինվածներ և վաղ դրոշների նմուշներ, զինանշանների նմուշներ դրվագում էին գրքերի կազմին կամ թերթերի վերնագրերին։ Սա կարևոր մի սպասում էր 19-րդ դարի ամբողջ պատկերագրության մեջ, որը ամփոփվեց Հայաստանի փառքը այսպիսի մի եզակի պատկերագրության մեջ, որտեղ զինանշանը համադրված էր Մայր Հայաստանի պատկերով, իսկ շուրջ բոլորը հայ արքաների, թակուհիների, պատմիչների, կրոնական գործիչների պատկերներն էին։ Սա դարձավ ամփոփիչ մի, կարելի ասել, անձնագիրը ազատագրական պայքարի, որ իր տարբեր դրսևորումներով, տարբեր հրատարակչատներում ներկայացվեց որպես ազատագրության կարևոր մի ուղենիշ։ 19-րդ դարի և 27-րդ դարի սկզբի հայ ազատագրական պայքարի պատկերագրության մեջ ի հայտ եկան նոր լուծումներ երագույն դրոշի, դրանք տարբեր երանգներով երեք երիզներ էին, որոնք տարբեր ջոկատների կողմից և տարբեր խմպակների կողմից օգտագործում են թե Հարեմության Հայաստանի ազատագրական պայքարում և թե արտասահմանում։ Այդպիսի դրոշներ ունեցան նաև հայ կամավորական ջոկատները, որոնք ստեղծվեցին ռուսական կայսրության տարածքում և Ամերիկայի հայ քաղաքացիներից։ Տիրապետող մնաց նաև Մայր Հայաստանի կերպարը, որը նախկին ավերակների վրա նստած կնոջ կերպարից ստացավ նոր բովանդակություն։ Այլևս ողբացող հայ կինը մենակ չէր, նրա կողքին էր Մանուկ Հայաստանը և ապագան ցույց տվող Մայր Հայաստանը դարձավ կարևոր խորհրդանշան այդ պայքարի։ Մենք տեսնում ենք նաև գորգեր,
որտեղ դասական այդ կերպարից Մայր Հայաստանը վերածվում է որպես պայքարի մղող մի կերպարի։ Մենք տեսնում ենք եռացող Կովկասը, եռացող Հայաստանը և ապակա բառը, իսկ վերին հատվածներում մենք տեսնում ենք արծիվը, որը իր կտուցում պահում է շատ կարևոր մի գրություն. «Յուր քաջ որդոց Սուրբ Արյունով պիտի լինի ազատված»։ Սա արդեն ձևավորված բանաձև էր, պայքար դեպի անկախության վերականգնում։ Մեծ Եղեռնի տարիներին և Հայաստանի Հանրապետության, առաջին Հանրապետության տարիներին Մայր Հայաստանի կերպարը նույնպես առկա էր, դա ներկայացում էր հատկապես դրամահավաք աշխատանքների ժամանակ և շկերտների ժամանակ։ Օրինակ, տեսնում ենք Միացյալ Նահանգների մի շարք նահանգներում, այս լուսանկարում տեսնում ենք Սիեթլ քաղաքում, հետաքրքիր մի ինստալյացիա է մեր այսօրվա լեզվով ասած, որտեղ տեսնում ենք մեքենայի թափքին կանգնած է Անկլ Սեմը, Միացյալ Նահանգների խորհրդանշանը, Մայր Հայաստանը իրեն շրջապատած որպերը։ Սա դրամահավաք մի ակցիա է 1915 թվականին։ Բացառիկ մի լուսանկար է պահպանվել առաջին հանրապետության շրջանից։ Տեսնում ենք շկերտը Երևանում Հայաստանի Հանրապետության տարեդարձի կապակցությամբ 1920 թվականին Աբովյան նախկին Աստաֆյան փողոցում կազմակերպված առաջին մեքենայով ընթանում է Սևազգեստ կինը, որը Հայաստանի անցյալն է խորհրդանշում, իսկ հետին հատվածում տեսնում ենք արդեն մի օրիորդի ճեմարագազգեստ, որը շրջապատված է մուշ, սասուն, վասպուրական պաստառներով, իսկ սա արդեն Հայաստանի գալիքն է, ապագան է խորհրդանշում, և տեսնում ենք որպերի շարքը, որոնք կանգնած են այս թապորի կողքում։ Մյուս լուսանկարը նույնպես առաջին հանրապետության շրջանից, արդեն Վիեննայում Հայաստանի Հանրապետության տարեդարձի կապակցությամբ կազմակերպված միջոցառումից հետո է, և տեսնում ենք օրիորդի եռագույնը իր ձեռքում պարզած։ ցուցադրության մեջ ներառված եզակի ցուցանմուշներից են այն դրոշները, որոնք ներկայացնում են ազատագրական պայքարի տարբեր դրվագները։ Դրանց թվում են Բալկանյան պատերազմին մասնակցած հայկական կամավորական ջոկատի դրոշը, որը ըստ որոշ աղբյուրների պատրաստվել է Բուլղարիայի արքայադստեր կողմից։ Եզակի դրոշներից է նաև Գորիսի կանանց միության կողմից պատրաստված եռագույնով դրոշը, որը թվագրվում է 1919 թվականով։ Եզակի ցուցանմուշներից է նաև Ալեքսանդր Խատիսյանին, Հայաստանի Հանրապետության վարչապետին Եգիպտոսում հայ որպերի կողմից հանձնված եռագույն դրոշը, որի վրա վարչապետի անվան և ազգանվան սկզբնատառերն են Ա և Խ։ Այս երեք եզակի դրոշները պահպանվում են Հայ Հեղափոխական Դաշնակության Պատմության Թանգարան հիմնադրամում։ Սադրապատի ազգագրության թանգարանում պահպանվող այս եզակի գորգը հրաշքով փրկվել է Մեծ Եղեռնի տարիներին։ Այն պատրաստվել է Կիլիկիայում և ունի թվագրություն 1915 թվականի մայիս, ճիշտ այն ժամանակ, երբ սկսվեց հայության բռնագաղթն ու կոտորածը։ Հանգամանքները, թե ինչպես է այն պահպանվել և հասել Հայաստան, ցավոք սրտի հայտնի չեն, բայց հետաքրքրական է այս պատկերագրության եզակի բովանդակությունը։ Մեկ Մայր Հայաստանի փոխարեն մենք տեսնում ենք երեք կանացի կերպարներ, դրանց շուրջ գրությունները, որոնք ընթերնելի չեն, սակայն գորգը շուրջ տալով հասկանում ենք, որ այն գաղտնագրի տեսք ունի։ Միայն շուրջ տալով կարելի է Մայր Հայաստանների այս դեպքում կողքին կարդալ մուշ, սասուն, վասպուրական, Նախիջևան բառերը։ Դերևս անվտանգության համար է գրվել հենց այդ կեր։ Երեք Մայր Հայաստանները ամենայն հավանականությամբ գորգը գործողների մտահղացմամբ ներկայացնում են Արևելյան Հայաստանը, Արևմտյան Հայաստանը և Կիլիկիան։ Հնչակյան կուսակցության արխիվում պահվող այս եզակի դրոշը յուրահատուկ մի ցուցանմուշ է, որը ներկայացնում է ազատագրական պայքարի խորհրդանշանը, արյան գույն կրող դրոշը և կուսակցական և պետական խորհրդանշանները։ Պատրաստվել է հունվարին 1902 թվականի Ռուշչուկում, Բուլղարիայում, պատրաստողների անվան սկզբնատառերը նույնպես դրվագված են ոսկեթելով դրոշի վրա։ Տեսնում ենք հնչակյան կուսակցության զինանշանը, իսկ հակառակ կողմին արդեն Հայաստանի ապագա պետականության զինանշանն է նույնպես ոսկեթել։ Պահպանվածությունը հրաշալի է, և պետք է նաև ներկայացնենք պատմությունը, որ այս դրոշը պատրաստվել էր անհաշտ կոչվող խմբի համար, որը առաջին իսկ բախման ժամանակ քրդերի հետ զինատար խումբ է եղել,
տվել է մեծ կորուստներ եւ ընդամենը մի քանի օկի են փրկվել այդ առաջին մարտից, փրկելով նաեւ այս դրոշը։ Այս դրոշը հետագայում այլ ոստիկաններ է ունեցել եւ հրաշքով փրկվելով պատպանվում է ներկայումս Բեյրութում։ Ցուցադրության հիմնական պաստառի վրա ներկայացված է այս լուսանկարը, որը արվել է Ադանայում 1920 թվականին։ Սա կարևոր մի խորհրդանշական պատկեր է, որտեղ ներկայացնում է Լոնդոնի քաղաքագլխի կոմից ստեղծված հիմնադրամի միջոցներով Ադանայում ստեղծված որբևայրիների համար ապաստարանը, որտեղ հայ կանայք, ովքեր նոր են փրկվել հարեմներից եւ հրաշքով փրկվել են եղերնի արհավիճներից, պատրաստում են գորգ։ Այդ գորգի վրա մենք տեսնում ենք հայկական պետականության զինանշան, խորհրդանշան։ Մետաքսի վրա նկարված այս զինանշանը հայտնաբերվել է բոլորին վերջերս դանյացի հայասեր Կարեն Եփեի ճանապարհորդական պայուսակի մեջ։ Ամենայն հավանականությամբ դա եղել է նվերը հայ որբերի կողմից իրենց մորը, ինչպես նրան ասում էին եւ որակում էին հայ հազարավոր որբեր։ Այս ցուցանմուշը ստացել ենք Կարեն Եփեի հայրենի գյուղի Գյուլինգի թանգարանից, որտեղ պահպանվում են ցուցանմուշներ նվիրված Կարեն Եփեին։ Այս եզակի լուսանկարում ներկայացված է Դիլդիլյան ընտանիքը։ Նրանք բնակվում էին Մարզվան քաղաքում։ 1916 թվականի Սուրբ Ծննդյան մի լուսանկար է, որ արվել է Գախնի։ Ընտանիքը կենդանի էր մնացել եւ բռնագաղթի չէր ենթարկվել մի պայմանով, որ կընդունեն Իսլամ։ Առերես ընդունելով մամեդականություն, Իսլամ, ընտանիքը Սուրբ Ծննդյան օրերին ընտանեկան հարկի տակ հավաքվելով տարբեր խորհրդանշանների միջոցով ցանկանում է ցույց տալ իր հայ քրիստոնյա լինելը։ Այստեղ տեսնում ենք վեղար հակած պատանուն, տեսնում ենք դրոշը ազատագրության սեղանին դրված, տեսնում ենք նաև Սուրբ Նշխարքը եւ Պաստառը, Քրիստոս ծնավ, 1916 թվական։ Դիլդիլյանները հայտնի լուսանկարիչների գերդաստան են, որոնք նկարել են բազմաթիվ հարյուրավոր եւ հազարավոր լուսանկարներ Մարզվանի եւ Հարակից շրջանների պատկերներով։